Մանկապարտեզներում տեսախցիկ տեղադրելու առաջարկը արձագանք է համակարգում հանդիպող մարտահրավերների։ Խնդիրները պետք է լուծվեն երեխայի համար նախակրթարանը հարմարավետ, դաստիարակ դայակի հետ շփումը հաճելի դարձնելու միջոցով։ Հանրապետական ամփոփիչ աշխատաժողովն այս վճռականությամբ սկսեց կրթության նախարարը։ Իրականում անվտանգության ու ապահովության զգացողությունն է, որ երեխային սիրով բերում է մանկապարտեզ։ Կարծում եմ, լացող երեխաների թիվը էապես կպակասի, եթե այդ ապահովության զգացումը ձևավորելու ավելի մեծ ու ավելի ճկուն մեխանիզմներ ունենա։ Հանդիպման օրակարգում չքնող կամ չուտող փոքրիկին յուրօրինակ մոտեցում ցուցաբերելուց մինչև խաղերով կարևոր առաջնային գիտելիքների փոխանցման հարցերն էին։ Մարզերը նաև էքսպոյի էին բերել անվտանգ ու ապահով մանկապարտեզ առաջադրանքի սեփական լուծումները։ Լոռեցիները երեխայի հիգիենան էին կարևորել։ Երեխաները վաղ մանկության տարիքից պիտի սովորեն հետևել ատամների մաքրությանը, ձեռքերի մաքրությանը, տիկնիկների խնամքի վրա երեխաները սովորում են իրենց անձնական խնամքը։ Իրենց պատրաստած տպավորիչ դեկորներով երեխաները հետաքրքրությամբ դիտում ու արագ սովորում են հրդեհից պաշտպանվելու, կրակ մարելու կանոնները։ Ցույց են տալիս Սյունիքի տաղավարում։ Պահով են հանգցնում, փրփուրով, այստեղ վախեցած երեխաներ են, մեկը մյուսին հանգստացնում է, այս մյուսը հողով, շորով, ասենց կրակ են հանգցնում։ Երեխաների պատկերացրած խոսող ծառի նկարներով էին Երևան եկել տավուշցիները։ Հպարտացան նաև՝ նոյեմբերյանից մասնակցել են Եվրոպական առողջ մանկություն ծրագրին։ Մեր բալիկների հետ պատրաստել ենք մի հրաշալի տատիկի հետ, պատրաստել ենք ղափամա, նաև մենք ստեղծել ենք փոքրիկ հեքիաթ, հաշվի առնելով այն խնդիրները, որ կան երեխաների սնվելու դժվարությունների հետ, ճաշիկի գանգատն է կոչվում։ Շատ շուտ գուցե մանկապարտեզը եղել է ծնողների աշխատելու ժամին փոքրիկներին պարզապես զբաղեցնելու տեղ, բայց հիմա իրավիճակն այլ է։ Ոլորտի հայաստանյան բարեփոխումներին աջակցող ՄԱԿ-ի մանկական հիմնադրամից հիշեցրին, ըստ գիտական հետազոտությունների՝ նախակրթարանը մեծ դեր ունի երեխայի հետագա կյանքի հայացքների ձևավորման հարցում։ Երեխայի վաղ մանկությունը մի փուլ է, երբ նրա ուղեղը զարգանում է այնպիսի տեմպով, ինչը կյանքի որևէ այլ տարիքում չի կրկնվում։ Այնպես որ շատ կարևոր է անձի մտածողության ձևավորման ու առաջխաղացման այդ հնարավորությունն ապահովել առողջ ու անվտանգ միջավայրում։ Նաև դա հաշվի առնելով է պետությունն այժմ 500 մանկապարտեզ ծրագրով նոր կառուցվող շենքերի, նորոգվող, իսկ փոքր բնակավայրերում դպրոցին կից ձևավորվող նախակրթարանների միջոցով փորձում բոլոր երեխաներին հասանելի դարձնել նախադպրոցական կրթությունը, հայտարարեց փոխնախարար Սվաջյանը։ Մենք, երբ վստահություն ունենանք, որ բոլոր ենթակառուցվածքները բոլոր բնակավայրերում բավարար կերպով ապահովված են, մենք արդեն սկսելու ենք աշխատանքներ նախադպրոցական կրթության առնվազն մեկ տարին պարտադիր դարձնելու վերաբերյալ։ Թիրախը հետևյալն է՝ այնպես անել, որ մինչև 2030 թվական մանկապարտեզներում ներգրավված լինի երկրի փոքրիկների առնվազն 95%-ը։ Էրմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, լուրեր։